ժողովը, որը ինչ այդ ինչ այդ պայմանավորվածությունն է ձեռք բերել մասնակցությամբ նաև սիրիական բոլոր ուժերի, այդ թվում նաև դիմադրության, նրանք ովքեր փաստորեն հանդես են գալիս Ասադի դեմ։ Ռուսաստանի համար մեկ խնդիրը Ասադի իշխանության պահելն է։ Դե ինչպես կզարգանան դեպքերը, տեսնենք, քրդական միավորումները հակահարված հարցրեցին երեք առավոտյան, եւ զոհեր կան քրդական տարածքում, քրդական երկու քաղաքներում, եւ սա կարող է ունենալ հետեւյալ հետագա զարգացումը, կարող է բոլորովին փոխել այն իրավիճակը, քաղաքական այն ռեալիան, այն դրությունը, որ գոյություն ունի այսօր Սիրիայում։ Կարող է այնպիսի մի բանի հասնել, ինչալես Ֆրանսիան պահանջեց, որ պիզի անվտանգության խորհուրդ հավաքվի, կարող է հասնել այնպիսի մի աստիճանի, որ միջազգային հանրությունը, դատապարտելով Թուրքիայի քաղաքականությունը, Թուրքիան սա պատճառաբանի անշուշտ Միավորած ազգերի կազմակերպության կանոնադրության 51-րդ հոդվածի շրջանակներում իր անվտանգությունը ապահովելով, բայց դա այնքան էլ այդպես չէ, որովհետև խոսքը վերաբերում է իրող ագրեսիայի օտար պետության տարածքում, դրա համար նրանք ամեն ինչ անում են, որպեսզի Ասադի համաձայնությունը ստանան։ Բացի ամենիչից, իհարկե այստեղ կա նաև Էրդողանի զուտ բարոյական հատկանիշներից բխող այն ամբիցիաները, որ ուզում է ռևանշ վերցնել Եփրատի վահան գործողությունների, ռազմական գործողությունների ձախորդության հանդիման։ Կապրենք, կտեսնենք, բայց այսօր փաստորեն պատերազմական նոր գործողություններ է սկսված մերձավոր արևելքում,